Հնդկաստան, գաղտնիքների ու հայտնությունների երկիր, որ շնչում է տաք ու հարբեցնող բույրերով։ Արևելյան այդ հնագույն երկրի մշակույթին ու տնտեսական ներուժին հաղորդակից լինելու հնարավորություն գավառի և հարակից համայնքների բնակիչները ստացան հոկտեմբերի 4-ին բացված ցուցահանդես-վաճառքի միջոցով։ Մինչև հոկտեմբերի 9-ը գավառի մշակույթի տան տարբեր հարկերում այցելուները կտեսնեն և հնարավորություն կունենան գնելու հնդկական կահույք, հագուստ, շալեր, բուրավետ նյութեր, օծանելիքներ ու բնական յուղեր, զարդեր և ամենատարբեր պարագաներ։ Հնդկական Dreams ընկերության տնօրեն Նվաբ Ընտսարին պատրաստակամորեն պատասխանում էր ցուցահանդես-վաճառքով հետաքրքրվածների հարցերին, ներկայացնում հնդկական կտորեղենի, զարդեղենի և համեմունքների պատմությունը։ Ըստ Նվաբ Ընտսարիի, հատկապես տարածված են և մեծ պահանջարկ են վայելում հնդկական մետաքսը, դիպակը, գորգերը, փղոսկրը, բնական թանկարժեք քարերը, արծաթը և ոսկին։ Շատ հետաքրքիր և հաճելի նախաձեռնություն էր, հաղորդակից դարձանք հնդկական մշակույթին, կուզենայինք նմանատիպ միջոցառումներ հաճախակի լինեին ժողովուրդների մշակութային համագործակցությունը սերտացնելու համար։ Հնդկաստանի մասին խոսելիս շատերն առաջին հերթին հիշատակում են հնդկական թեյը, ուստի պատահական չէ, որ մի ամբողջ հարկաբաժին հատկացված է թեյին և բուժական տարբեր բույսերի ցուցադրությանը։ Արևելյան երկիրն առանց ամենատարբեր անուշահոտ համեմունքների դժվար է պատկերացնել։ Ցուցահանդեսի այցելուները կարող են Հնդկաստանի շունչն իրենց խոհանոց տեղափոխել, ընտրելով դուր եկած համեմունքը։ Գրեթե առանց դժվարության հայերենով հաղորդակցվող Նվաբը այցելուներին խորհուրդ էր տալիս և ընդգծում հնդկական ապրանքատեսականու առանձնահատկությունը։ Իմ մոտ ամեն ինչ բնական է, դուքից բռնած, մախուր մասլայի ամեն ինչ բնական եմ բերում։ Միանշանակ Երևանից էժան է այստեղ, որ իրանց համար հաճելի ա լինի ամեն ինչ։ Ես միշտ վախացել եմ, փոքր քաղաք է, կարող է չգիտեն մեր ապրանքի մասին, բայց այս անգամ որոշեցի բերեմ մի անգամ փորձնական, եթե լավ կլինի, էլի կշարունակեմ։ Հնդկական Dreams ընկերությանը մշակույթի տանը հյուրընկալելու հնարավորություն ընձեռել է գավառի քաղաքապետարանը։ Նվաբ Ընտսարին քաղաքապետ Գուրգեն Մարտիրոսյանին և փոխքաղաքապետ Գրիգոր Բոշյանին փոխանցեց հուշանվերներ՝ ի նշան երախտագիտության և հետագա համագործակցության։ Ուրախ ենք, որ նմանատիպ միջոցառում է կազմակերպվում Գավառ քաղաքում։ Շնորհակալություն ենք հայտնում և կաշխատենք, որ մեր համագործակցությունը շարունակվի և նմանատիպ միջոցառումներ մեր քաղաքում նորից շարունակեն իրականացնել։ Ես շնորհակալություն հայտնում եմ քաղաքապետի, որ մենք եկել ենք ստե, ինքը իրա կողմից մեզի ոնց որ նվեր տրամադրել է մշակույթի պալատ երկու հարկ, որ մենք բերենք մեր մշակույթներ, ցույց տանք, ստե մարդկանց համար էլ մի բան բացվի։ Նշենք նաև, որ հնդկական Dreams ընկերության տեսականին տնօրեն Նվաբ Ընտսարին գավառ է բերել իր ընկերոջ՝ Մայիս Աբրոյանի հրավերով։ Տիգրան Հովակիմյան, Սարգիս Ալավերդյան, Գեղամա, Օր։